սկալոպները արժանի դառնան այս ճանաչանին, որոնք կմասնակցին ազգային առաջնորդարանի կողմէ կազմակերպված գրոնակիտական հասընթացներում։ Որպեսզի մեր երիտասարդները և հատկապես հոմենքների մեր սկալոպները, որոնք այս մարզանշտի կրթական հաստատության մեջ, այս դպրոցի մեջ կթրծվին, կմեծան, հասակ կառնեն և ուխտեն, հավատարմ ունեն ծառայել Աստուծո ազգին և հայրենիքին։ Մեր խոսքով դարքաբանության, հնազանդության և հավատարմության ծառայելու ուխտ կգադարեն։ Գրոնական այս դասընթացքին մասնակցելով նաև հայեցի կրթության, քրիստոնյական դաստիարակության գզինվին, կհարստանան և իրենց մեջ նաև հավերական մարդը, առողջ մարդը կգերդվի վարվան առողջ ղեկավարները, առողջ ընտանիքի պատասխանատուները և մեր ազգի հայրենիքի առողջ պատասխանատուները ընլանու և տերը, պաշտպանը և պահպան ընլանու մեր արդար իրավունքներում, սրբություններում և արժեքներում։ Հետևաբար այժմ են կշնորհավորեմ հոմենքների այս սկալոպները, որոնք այստեղ կարտնած են Ծուխ խորանի մերջև և քիչ է պիտի արժանի դառնան հևոք երեց գրոնական այս ճանաչումին։ Աստված օրհնեցես, սիրելի երիտասարդ երիտասարդուհիներ, թող Աստված իր քայլերը միշտ քեզ բարի առաջնորդե, և այս շնչով, այս գիտակցությամբ դու աճի ունեցնաք և Վաղը տերը դառնաք մեր բոլոր արժեքներում, Աստված օրհնեցես։ Շնորհակալ Չարբաճ, Evul Kyseya. Thank you.
Sabrina Amamcia. Sabina Bosia. Lubina Kalusia. Istanbul, Ambar Sumya.